Երկին բարձր սերելի հայրենակիցներ, քաղաքական խաչմերուկն է եթերում, այսօր արդեն հուլիսի 22-ն է, սա թվում էր երկրորդ հաղորդումն է, կարևոր հարցեր կան քննարկելու Հայաստանից եւ աշխարհից, թե Իրանից, թե Ուկրաինայից։ Ասեմ, անոնսավորեմ, դուք ինքներդ որոշեք, արժի դիտել թե չէ այս հաղորդումը։ Ուրեմն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերախոսազրույց է ունեցել Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ։ Երեք Ալիևը Գերմանիայում էր, հանդիպում էր կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ, այսօր Փաշինյանը հերախոսազրույց է ունենում նույն երկրի կանցլերի հետ։ Շատ հետաքրքիր է, որ Ալիևի այցից միանգամից հետո այդպիսի հերախոսազրույց տեղի ունեցավ։ Հաջորդ հարցը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից որոշումը կայացվեց։ Հետաքրքիր շատ որոշում է, քանի որ մենք տեսնում ենք, թե ինչ որոշում է կայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովը, երկիմաստ փաստացի որոշում է, այսինքն նրան քրեական հետապնդումը թույլ տրվել է դատախազության կողմից, բայց նույն ժամանակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժել է Նարեկ Կարապետյանին կալանավորելու միջնորդությունը։ Այսինքն քրեական հետապնդում կլինի, բայց նույն ժամանակ կալանավորում չի լինի։ Սա էլ շատ կարևոր է հասկանանք, կրկնեմ, ես իրավաբան չեմ, բայց քաղաքական գնահատական միանշանակ մենք կարող ենք տալ այս կատարվածին Անդրանիկ Թևանյանի կալանքը 2 ամսով երկարաձգվել է։ Ահա այս հարցերն են Հայաստանից, որոնք որ արժանի են քննարկման։ Հաջորդը շփումներն են Միացյալ Նահանգներ Ռուսաստան, այսօր պարզ դարձավ, որ վաղը Մարկո Ռուբիոյի եւ Լավրովի միջև նախատեսված է հանդիպում, դրանից առաջ եղան հետաքրքիր հայտարարություններ թե Լավրովի կողմից, թե Մարկո Ռուբիոյի կողմից Իրանի մասով Թրամփը մի հետաքրքիր սպառնալիք է հնչեցրել Իրանին, փաստացի ասել է, թե դուք հարվածեք անկերներին, մենք ամեն անգամ կհարվածենք ձեր էլեկտրական ցանցերին եւ կամուրջներին։ Իրանն էլ է պատասխանել եւ հետաքրքիր հասկանալ, թե ինչ է պատրաստել Իրանը Միացյալ Նահանգների այդ քայլին։ Պուտինն է արել մի քանի հայտարարություն, մոռացա ասել, Կայա Կալասը եւ այդպես շարունակ։ Ինքն այսպիսի կարծում եմ հետաքրքիր հաղորդում կստացվի հիմա մեր այսօրվա երեկոյան հաղորդումը։ Անպայման լայքերը դրեք, սիրելի հայրենակիցներ, հիշեցնում եմ ուղղակի անչափ շնորհակալ եմ բոլոր նրանց, որ վերջին օրերին արձագանքեցին եւ բաժանորդագրվեցին, ընդամենը մոտ 100 բաժանորդագրում մնաց, որպեսզի մենք դառնանք 47000, արդեն սկսեցինք փոքր արագ շարժվել դեպի 47000-ը, հետո արդեն գնում ենք դեպի 50000, դա շատ կարևոր է, թե մեր համար, թե ձեր համար, քանի որ մեր ալիքի միջոցով դուք ստանում եք անկողմնակալ, բարձր որակի պրոֆեսիոնալ վերլուծություններ, դրա համար միշտ էլ կոչ եմ անում, որպեսզի բաժանորդագրվեք, քանի որ ես վստահ եմ, մենք շատ կարևոր գործ ենք անում Հայաստանի համար, Վրաստանի համար եւ ընդհանրապես մեր տարածաշրջանի համար, որպեսզի մեր տարածաշրջանը ի վերջո դառնա անկախ, կայուն, խաղաղ եւ զարգացող տարածաշրջան։ Եվ բնականաբար Հայաստանն է մեր ուշադրության կենտրոնում։ Լավ, սկսում ենք։ Երկարացնեմ, չեմ սիրում երկարացնել, եթե նկատել եք, միանգամից սկսենք։ Ուրեմն վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերախոսազրույց է ունեցել Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ։ Ուրեմն զրուցակիցները մտքեր են փոխանակել ըստ հաղորդագրության տարածաշրջանային եւ միջազգային օրակարգին վերաբերվող արդիական հարցերի շուրջ։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությանը, երկուստեք ընդգծվել է տարածաշրջանում կայուն եւ տեղական խաղաղության կարեւորությունը։ Այս խոսքերը չափազանց կարեւոր են, քանի որ հաղորդագրության մեկ կարևոր սկզբնական հատվածը հենց խոսում է Հայաստան-Ադրբեջան հաստատված խաղաղության մասին եւ տարածաշրջանում հետագա կայունության մասին, խաղաղության կայունության հարատևման մասին։ Եվ հետո նոր վերջում զրուցակիցները անդրադարձել են Հայաստանի եւ Գերմանիայի միջև երկկողմ համագործակցությանը։ Վարչապետ Փաշինյանը եւ Դաշնային կանցլերը անդրադարձել են Հայաստանի եւ Գերմանիայի միջև երկկողմ համագործակցության
հետևողականորեն զարգացման հարցին, ինչպես նաև Հայաստան-Եվրոպական միություն գործընկերության հետագա խորացման հեռանկարներին։ Այս վերջի մասը բնականաբար մեզ համար նույնպես կարևոր է, բայց գիտեք որն է, միշտ մենք տեսնում ենք հաղորդագրությունները, կասկածուր են այդ հաղորդագրությունները, նրանք պետք է բացել, հասկանալ։ Այս պարագայում մենք շատ քիչ փոքր հաղորդագրություն ունենք, քիչ է իր պարունակությունը հաղորդագրության, որովհետեւ մենք կարողանանք ընդհանուր առմամբ բացել, հստակ է, որ ուշադրության կենտրոնում է հայ-ադրբեջանական կարգավորումը։ Հայ-գերմանական հարաբերությունները նույնպես, բայց շատ կարևոր է այս հեռախոսազրույցը միանգամից Իլհամ Ալիևի այցից հետո։ Միանշանակ Գերմանիան ուզում է ինչ-որ կարևոր դերակատարություն ունենալ այս կարգավորման գործընթացում եւ ավելի շուտ ես կարծում եմ, որ Գերմանիան բավականին լուրջ ծրագրեր ունի Հարավային Կովկասի հետ կապված, մենք տեսանք դա նաև 3 մերձի հայտարարություններից։ Պարզ է, որ այս հաղորդագրությունը մենք որ հիմա կարդում ենք, Փաշինյանը ընդամենը կես րոպե չի զրուցել Ֆրիդրիխ Մերցի հետ եւ միայն այստեղ ինչի մասին որ գրված է, դրա մասին չեն խոսացել։ Պարզից պարզ է, որ Գերմանիան ունի լուրջ ծրագրեր Հարավային Կովկասում, տրանսպորտային հիմնականում կոմունիկացիաների հարցն է, եւ ես գրեթե վստահ եմ, որ դա է քննարկվել կանցլերի եւ Փաշինյանի միջեւ, քանի որ ադրբեջանական կողմի հետ քննարկելուց հետո միանշանակ կարիք առաջացավ, որ հայկական կողմի հետ նույնպես նմանատիպ քննարկում լինի։ Բնականաբար շատ դրական է, որ այսպիսի ակտիվություն է ցուցաբերում Գերմանիան։ Հաջորդ հարցը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից Նարեկ Կարապետյանի մեղադրանք առաջադրել վերաբերյալ համաձայնություն տալու հարցն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը Նարեկ Կարապետյանի մեղադրանք տալու մասով փաստացի բավարարել է դատախազության այդ պահանջը, բայց նույն ժամանակ մերժել է Նարեկ Կարապետյանին կալանավորելու միջնորդությունը։ Այսինքն քրեական հետապնդում կլինի Նարեկ Կարապետյանի նկատմամբ, բայց կալանք չի լինի։ Սա շատ հետաքրքիր որոշում է, ինչպես ուզում եք ասեք, ուրիշ բառ չեմ կարող գտնել, հետաքրքիր որոշում է, քանի որ ես քաղաքական գնահատական կարող եմ տալ այդ որոշմանը, իրավական գնահատական չեմ կարող տալ, իրավաբան չեմ, բայց քաղաքական գնահատականը երկու ձևով կարող է տրվի։ Քաղաքական գնահատական տալով մենք երկու վարկած ունենք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամների վրա ճնշում է գործադրվել կամ այլ ձևի ազդեցություն է գործել ուժեղ Հայաստանը, Սամվել Կարապետյանը, Նարեկ Կարապետյանը իր թիմը, որպեսզի այդպիսի որոշում կայացվեր։ Կամ թե չէ սա Հայաստանի իշխանությունների որոշումն է, որը որ իրականացնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եւ սա էլ քաղաքական խաղ է եւ քաղաքական առևտուր։ 100%-ով բնականաբար չեմ կարող ասել, բայց սրանք են հիմնական վարկածները, դե երրորդ վարկածը արդեն իրավական է, որ ըստ օրենքի պահանջի ամեն ինչ այդպես պետք է արվեր, դրա համար այդպիսի որոշում է կայացել կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Դուք ասեք, գրեք մեկնաբանությունների մեջ, ինձ էլ հետաքրքիր է տեսնել ձեր կարծիքը, թե ինչ որոշում է կայացել կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ես դեռ քաղաքական գնահատականներ չեմ տեսել այդ որոշման հետ կապված, հետաքրքիր կլինի նաև հետևել եւ տեսնել քաղաքական գնահատականները։ Անդրանիկ Թևանյանի մասով նույնպես այսօր հետաքրքիր որոշում է կայացվել, կալանքը 2 ամսով երկարաձգվել է։ Սա արդեն պարզ է, հասկանալի է, որ Անդրանիկ Թևանյանի նկատմամբ կալանքը 2 ամսով երկարաձգվեց։ Հիմնականում այս հարցերն են, որոնք որ ուզում էի քննարկել սիրելի հայրենակիցներ ձեզ հետ միասին Հայաստանից։ Հաջորդ արդեն հարցը մեր քննարկման վերաբերվում է Մարկո Ռուբիոյի եւ Սերգեյ Լավրովի հնարավոր հանդիպմանը։
այսինքն Ուկրաինային։ Այսօր Լավրովը հայտարարեց, որ Մարկո Ռուբիոյի հետ համաձայնեցվել է, որպեսզի վաղը հանդիպում է տեղի ունենալու։ Եվ այդ հանդիպումը տեղի կունենա օրվա առաջին կեսին, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նա նաև ասել է, որ ամերիկացիները անմիջականորեն մասնակցում են Ուկրաինայի զինված ուժերի կողմից Ռուսաստանի տարածքում գտնվող օբյեկտների թիրախավորմանը, այդ թվում քաղաքացիական օբյեկտների թիրախավորմանը։ Փաստացի Լավրովը մեղադրել է Միացյալ Նահանգներին, որ Միացյալ Նահանգներն են ուղղորդում ուկրաինական դրոնները, որպեսզի Ուկրաինան կարողանա տարբեր հարվածներ հասնել նավթային, էներգետիկ օբյեկտներին եւ արդեն ոչ միայն տեսնում ենք Ալբերսի հետ ինչ է տեղի ունենում Ռուսաստանում։ Նա խոսել է Անկորիջից եւ այլն եւ այդպես շարունակ։ Մարկո Ռուբիոն նույնպես անդրադարձել է վաղվա հնարավոր հանդիպմանն, ասել է, որ Ռուսաստանը մեծ ատոմային երկիր է, Միացյալ Նահանգների հետ միասին իրենք ամենամեծ ատոմային զենք ունեցող երկրներն են եւ դրա համար նման հանդիպումներ պետք է տեղի ունենան։ Տրամաբանական է, որ նման շփումներ կան, չի ստացվի, որ չլինեն, ասում է Մարկո Ռուբիոն։ Ինքը խոսել է նաև ռուս-ուկրաինական պատերազմից, ասում է, որ պետք է այս պատերազմը շատ շուտ ավարտվի եւ դա օգուտ է նաև Ռուսաստանին։ Մարկո Ռուբիոն մի հետաքրքիր ակնարկել է արել, որ ռուս-ուկրաինական կոնֆլիկտը հանքարել է Միացյալ Նահանգներին եւ Ռուսաստանին, որպեսզի իրենք այլ հարցերով եւս ընդհանուր տեսակետներ ունենան, ընդհանուր ինչ որ մոտեցումներ, այսինքն այդ կոնֆլիկտը հեռացրել է Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանի Դաշնությունը։ Դա սա հետաքրքիր դիվանագիտական հայտարարություն է, փորձում է Մարկո Ռուբիոն հասկացնել ռուսներին, որ արիք այս պատերազմին վերջ տանք, որովհետեւ եթե վերջ տրվի այս պատերազմին, մենք կարող ենք նաև ապագայում ինչու՞ չէ համագործակցել։ Սա է ամենամեծ խոչընդոտը, որպեսզի մենք կարողանանք համագործակցել։ Դա է փաստացի ասում Մարկո Ռուբիոն։ Տեսնենք, հետաքրքիր է վաղը թե ինչ հանդիպում կլինի, բնականաբար հիմնական թեման լինելու է Ուկրաինան։ Ես կարծում եմ, որ եթե Լավրովը շարունակի իր մեղադրանքները Ամերիկայի Միացյալ Նահանգների հասցեին Ուկրաինայի մասով, Միացյալ Նահանգները ազատ կարող են խոսել Իրանից, քանի որ արդեն փաստ է, բոլորն են այդ մասին խոսում եւ կան բազմաթիվ ապացույցներ, որ Ռուսաստանի Դաշնությունը օգնում է Իրանին, չնայած ռուսները այս երկու օրը շատ ակտիվ կրկին հերքում են դա։ Ասում են, որ մենք որևիցե ձևով Իրանին չենք օգնել։ Հետաքրքիր հրապարակում է արել Bloomberg-ը եւ այդ հրապարակման մեջ Bloomberg-ը հղում անելով ռուսական իր աղբյուրներին, որոնք որ մոտ են կանգնած պաշտպանության նախարարությանը, հստակ նշվում է, որ Ռուսաստանը մտադիր է նախգրավել Դոնբասը, ամբողջովին Դոնբասի շրջանը, եւ զինվորականները այդպես են զեկուցել Պուտինին, որ մինչեւ տարվա վերջ կարողանան գրավել, հետո նոր Ռուսաստանը պատրաստ կլինի նստել բանակցությունների Ուկրաինայի հետ, քանի որ կրկնեմ, Պուտինին վստահեցրել են, թե իբր մինչև տարվա վերջ իրենք կարողանան գրավել Դոնբասը ամբողջովին։ Դրա համար Պուտինը ասում է, որ մենք լավ հաջողություններ ունենք, այնինչ տեղի ունենում էներգետիկ համակարգի հետ ուշադրություն մի դարձրեք, դա չի անդրադառնա մեր հաջողությունների վրա ռազմաճակատում, ինչարս Պուտինի այսօրվա հայտարարությունը, ինչպես ասեմ, որ ճիշտ լինի, արդեն զարմանք չի առաջացնում, այն մասով, որ ինքը փորձում է խնդիրները հերկել, ասում է, որ էներգետիկ համակարգում առկա խնդիրները դրանք ժամանակավոր են, մեր տնտեսությանը վրա չեն ազդում, մեր տնտեսությունը շատ լավ ցուցանիշներ ունի, բոլոր մասերով իր հանդերձ դրա համար դա մեծ խնդիր չի լինի Ռուսաստանի տնտեսության համար։ Դրանից բացի ռուսները հայտարարում են, որ շատ շուտով կլուծեն էներգետիկ խնդիրները, որոնք որ կան հիմա Ռուսաստանի Դաշնությունում։ Բայց Ուկրաինան շարունակում է իր հարվածները հասցնել նաև ծովերի վրա եւ շարունակում է շարքից հանել ռուսական նավերը։ Այսօր տեղեկություն ստացանք, որ Ուկրաինան թվով 13
նավ է կրկին շարքից անել ռուսական, եւ սա ընդամենը 2 օրվա ընթացքում, որոնցից որ մեկը մեծ նավթային տանկեր է եղել եւ այլ կարևոր նավեր, մի խոսքով Ուկրաինայի հաջողությունները վերջին այս արդեն օրերին չկարելի ասել նույնիսկ շաբաթներին անգնահատելի են։ Կայա Կալասը նույնպես այսօր հանդես է եկել հայտարարությամբ Ուկրաինայի մասով եւ նա ասում է, որ իրենք կշարունակեն աջակցել Ուկրաինային եւ կշարունակեն այնպես օգնել եւ կշարունակեն այնքան օգնել, մինչեւ Ուկրաինան չհասնի ավելի լուրջ հաջողությունների, քանի որ Ռուսաստանը էկզիստենցիալ վտանգ է ներկայացնում Եվրոպայի համար իր հիբրիդային հարձակումներով, դրա համար իրենք կաջակցեն Ուկրաինային, ինչքան որ դրա անհրաժեշտությունը լինի։ Սիրսկիին հերացնելու մասով մենք արդեն խոսել ենք, սիրելի հայրենակիցներ, նախորդ հաղորդման մեջ, հիմա խոսենք Իրանից։ Կարևոր տեղեկություն է հայտնում Wall Street Journal-ը, եթե հավատանք, մոտակա օրերի ընթացքում կարող է արդեն սկսվել ռազմական գործողությունը ընդդեմ Իրանի։ Այս մասին խոսել են կոնգրեսականները, հանրապետական կոնգրեսականները, այսինքն նման քննարկում եղել է ամենայն հավանականությամբ, որ անհղում անելով կոնգրեսականների նման հրապարակում է կատարել Wall Street Journal-ը։ Դրանից բացի CNN-ը նույն թեմային է անդրադառնում, ամերիկյան CNN-ը, ասելով, որ շատ հնարավոր է, որ Փարք կղզու վրա գրող կազմակերպվի, դրա համար Իրանը ակտիվացրել է այնտեղ իր հակաօդային պաշտպանությունը, զորքի ակտիվ տեղափոխում եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն փորձում է ամեն ինչ անել, որպեսզի ամրացնի Փարք կղզու պաշտպանությունը։ Սակայն կարծում եմ ամենահետաքրքիրը Թրամփի այսօրվա հայտարարությունն է եւ Թրամփի հայտարարությանը ի պատասխան հայտարարությունը Իրանից։ Ուրեմն Թրամփը քիչ առաջ հայտարարեց, որ եթե Հորմուզի նեղուցում կրկին Իրանը որևիցե հարված հասցնի որևիցե տանկերի կամ նավի, ապա ի պատասխան Միացյալ Նահանգները Իրանում կոչնչացնեն կամուրջ կամ ինչ որ էլեկտրական համակարգ, այսինքն էլեկտրական ցանցերին կհարվածեն Իրանի։ Սա լուրջ սպառնալիք էր եւ այդ սպառնալիքի մեջ հստակ նաեւ Թեհրանն էր նշված, որ դա կարող է ունենա տեղի ինչու՞ չէ նաեւ Թեհրանում եւ այդ սպառնալիքին ի պատասխան հնչեց արդեն պատասխան սպառնալիքը Իրանից, որ եթե դուք հարված հասցնեք մեր էներգետիկ համակարգին կամ մեր ենթակառուցվածքներին, մենք էլ կսկսենք թիրախավորել Պարսից ծոցի երկրների էներգետիկ համակարգը։ Այսինքն եթե մինչև հիմա ասում են, մենք չէինք հարվածում Պարսից ծոցի երկրների էներգետիկ համակարգին, էլեկտրական նաև ցանցերին, էլեկտրական օբյեկտներին, ապա էլեկտրական օբյեկտներին եւս հարված կհասցվի։ Դուք պատկերացրեք, եթե Դուբայի օրինակի համար կամ Դուբայի մի մասը մնա առանց լույսի, կամ այնտեղ սկսվեն լույսի անջատումներ, օրինակի համար եմ սա ասում, ահա այսպիսի սպառնալիքի հնչեցրել ի պատասխան Դոնալդ Թրամփի սպառնալիքին Իրանը։ Այսինքն գնալով իրավիճակը ավելի ու ավելի լարվում է եւ վերջը այս պահի դրությամբ դեռևս չի երևում։ Հիմնականում այսքանը, սիրելի հայրենակիցներ, հաջողություն եմ մաղթում բոլորին, տնտեսություն, կհանդիպենք։